Բարեկամներ, մենք հաճախ ենք ներկայացնում նոր հրատարակված գրքեր, բայց այս անգամ ավանդույթը պիտի խախտենք եւ ձեզ ներկայացնենք գիրք, որը շուտով պիտի հրատարակվի։ Կարծում եմ այն ինչ պիտի ներկայացնենք այսօր հետաքրություն կարտնացնի եւ դուք կսպասեք, թե երբ լույս կտեսնի այն գիրքը, որի մասին ես ուզում եմ խոսել։ Հեղինակը Էդուարդ Խալտ, Ալբինոսների երկիրը։ Այս գրքին անկեղծորեն պիտի ասեմ, մեր ընթերցողը սպասել է երկար։ Ժամանակակից հայ արձակի մեծ հարահոսում, հաճախ ճապաղ ու անասելիք խոսքի տասնամյակներ ձգվող քարավանի մեջ սպասում ենք մեկին, ով կգա իր անհանգստությամբ, կգա իր տառապանքով, իր ցավով մեր հոգին բուժելու։ Լարված, տագնապներով լեցուն ժամանակը իր տարեգրին էր փնտրում ու գտավ։ Էդուարդ Խալդին մեր ընթերցողը ճանաչեց ու սիրեց շատ տասնամյակներ առաջ ու պատրաստ էր հենց նրանից լսելու գրականության նոր խոսքը, բայց պարզվելու փոխարեն հայոց երկրում ավերվեցին եղած ավանդույթները, խառնվեց կյանքում ամեն բան, առաջնորդները մեր նոր ուղիներ հարթելու փոխարեն ավերեցին եղած արահետները անգամ, խոսքին փոխարինելու եկավ աղմուկը, երկխոսությունը վերածվեց ատելության ու թշնամանքի եւ լռեցին ճշմարիտ ու արդար գրիչները։ Բայց մենք չմոռացանք նրան, ով ոգևորել էր իր ընթերցողին գրչի բացառիկ ինքնատիպ դրսևորումներով, ինքնատիպ ոճով։ Եվ ահա եկավ հերոներից մեզ հասավ իր մատյանը, որ այն էր, ինչ որ խոստացել էր։ Եվ երբ թերթեցինք էջերն այս գրքի, տեսանք, որ սա այն գիրն է, որ խոստացել էր ժամանակի տարեգիրն ու վկան, հոգիներ ճանաչողն ու կարդացողը, Էդուարդ Խալտը։ Ես իրեն ճանաչում եմ շատ վաղուց։ Մեր անկախության առաջին շրջանից, առաջին տարիներից մենք մտերիմ ընկերներ էինք եւ ահա իր գիրքը պիտի հրատարակվի Համահայկական գրողների միության հրատարակչության կողմից։ Եվ այսպես, ինչի մասին է այն գիրքը, որը ձեզ ներկայացնում եմ։ Ասացի վերնագիրն է Ալբինոսների երկիրը։ Սա լեռներից իջած հեղեղի նման ալեկոծելու է մեր հոգին։ Մեր առջև դնելու է մեր իսկ նկարագիրը։ Իր դաժան հայելու մեջ բացելու է վերքերը ժամանակի, քննելու, զննելու է մեր գաղտնիքը ու հարցնելու է. արդյոք մենք նրանցից ենք, որ իրավունք ունեին թոթափելու լուծը։ Մեզ տանելու է այնտեղ, որտեղ գայթեցինք, սխալվեցինք եւ ընկանք։ Ինչու՞։ Որովհետեւ մեզնից շատերը այսօր անտեղյակ են հոգուց։ Դա վերջ չունեցող մեր դժբախտությունների հիմնական պատճառն է։ Այո, հեղինակը ճիշտ է։ Այսքան անտարբերություն հայոց երկրում հոգու մշակույթի հանդեպ երբևէ չի եղել։ Երբ ամեն քայլափոխի հանդիպում ես դժգոհ դեմքերի, երբ բոլորն են հոգնած, իսկ երիտասարդներն արդեն ծեր են, երբ ժպիտ ես փնտրում ու չես գտնում, երբ ամենուր պակասեց կենթանության շունչը եւ գործողներին փոխարինեցին միայն խոսողները, նա ժամանակի վկան ու տարեգիրը կանգնած խոհերի խաչմերուկում կանչում է բարձրաձայն։ Մեռած հոգիներին պետք է հրաժեշտ տալ։ Եվ ես առաջինը կարտասվեմ հրաժեշտի պահին։ Ամենևին չեմ ամաչի իմ արցունքներից, որտեվ դրանք ուրախության արցունքներ կլինեն։ Հայաստանն այսօր միջակությունների վրա է կառուցվում, ասում է գրողը։ Այսօր նրանց է ճանապարհ տալիս, թե ուր կտանեն մեզ կիսագրագետ, ազգային եւ պետական մտածողությունից զուրկ, սպառողի հոգեբանությամբ դաստիարակված եւ ապրող նորաթուխ գործիչներն ու իշխանավորները դժվար չէր կռահել։ Մեծ պատերազմի ժամանակ ու նրանից հետո մենք չարեցինք ամենակարևորը, մոռացանք հերոսներին, մինչդեռ մեր հերոսները հաղթել էին մեր չիմացած պատերազմում, ու մենք հիմա շփոթահար հարցնում ենք. միթե Արաքսից այն կողմ պահախարույկի շուրջ հայ զինվորներն էին նստած,
միթե դեղին ավազներին արյունով գրված էր ողջեր մեր վրեժը չմոռանաք, միթե դրանք գրված էին հայերեն տառերով, այո, ասում է այս գիրքը, այն հեռավոր օրերին, Արաքսից այն կողմ հայ զինվորներ կանգնած եւ բառերն էլ դեղին ավազներին հայերեն տառերով էին գրված։ Ուրեմն ովքեր ենք մենք այսօր։ Մենք ովքեր ենք լինելու վաղը։ Գրողը կյանքի ու նոր հայրենիքի երազն ունի։ Չի ընդունում տգիտության ու բանականությունից զուրկ այս ժամանակը, որում ստիպված եղավ ապրել իմ ու ձեր սերունդը։ Տեսել է ստախոս ու ճարպիկ ձեռնածու, տգետ իշխանատենչ ու լկտի քաղցենի հարմարվող ու ստորաքաշ մարդիկ եւ մերժում է այդ ժամանակը։ Եվ մեր ողբերգությունն այն էր, որ հենց սրանք տեղ գտան մեր պետական կառույցներում, մեր բուհերում եւ բոլոր ոլորտներում։ Եթե իրոք ուզում ենք ողջամիտ եւ առողջ հոգով սերունդ ունենալ, ասում է գրողը, պետք է մեկընդմիշտ ազատվենք ազգի անունից շատախոսող տկարամիտներից եւ ոչ մի դեպքում նմանների հանդեպ չլինենք ներողամիտ, որտեւ չարիքը արմատախիլ պիտի արվի։ Էդվարդ Խարլը գաղափարական գրող է։ Ահա ինչու իր բոլոր գրվածքներում գլխավոր հերոսը միտքն է, գաղափարը, եւ եթե կերպարներ են հանդիպում, մարդիկ, անհատականություններ, անձեր, տղամարդիկ ու կանայք, ապա նրանք բոլորը ապրում են մեծ գաղափարը ցոլացնելու համար։ Անցյալ բոլոր ժամանակներում մեզ առաջնորդել են, մեզ ուղղորդել են, մեզ ղեկավարել են, բայց ովքեր մեզ սովորեցրել են, մեզ դաստիարակել են, մեզ քարոզել են, բայց ովքեր են եղել մեր քարոզիչները, կերտել են մեր հոգին, զբաղվել են մեզնով, սերմանել են պետական մտածողություն ու մեզնից քաղաքացիներ մշակել են, ուր են դարբնոցները եւ ովքեր են դարբինները։ Ահա գլխավոր հարցը այս գրքի, որը շուտով պիտի հրատարակվի։ Ահա մի հարց, որը հնչում է մեր գրականության մեջ առաջին անգամ։ Սպասենք հետաքրքրությամբ, երբ լույս կտեսնի այս հրաշալի գիրքը, որը բացառիկ դեր է կատարելու մեր գրականության